Դեկտեմբերի վերջին եւ հունվարին Հայաստանի հիվանդանոցներում գրանցվել է խոզի գրիպից մահացության արդեն 6 դեպք, բոլորը մեծահասակներ։ Մահվան պատճառը հաշմեկեն 1 սուր վարակի շնչառական հիվանդության բարդացումն է եղել։ Այսօրվա դրությամբ հիվանդանոցներում սուր շնչառական վարակներով բուժվում է 855 հիվանդ, որոնցից 331-ը ախտորոշված են թոքաբորբով։ Վերակենդանացման բաժիններում ավելի քան 10-ն են, նրանցից 4-ի մոտ հաստատված է հաշմեկեն 1 վիրուսը։ Այնուամենայնիվ երկրում համաճարակ չկա, պնդում են առողջապահության նախարարությունում։ Սուր շնչառական հիվանդությունների թոքաբորբերի H1N1-ի համաճարակ չկա։ Կա մի վարկյան։ Կա, ուրեմն, սուր շնչառական հիվանդությունների սեզոնային գրիպի բարձացում։ H1N1-ի դեպքեր կան, որոնք լաբորատոր հետազոտությունով արձանագրվել հաստատվել են, կան նաև սովորական թոքաբորբեր։ Երկրում համաճարակ չկա, խուճապի մատնվելու կարիք չկա, բայց գոնության կոչ ենք անում։ Համաճարակի շեմ գոյություն ունի, 10 տարվա հիվանդացած մենք ունենք համապատասխան շեմ բոլոր երկրներում։ Անցյալ տարի մարտ ամսին մենք ունեցանք 2.5 անգամ շեմից բարձրացում, ավելի շատ դեպքեր քան այսօր, բայց ոչ այսպիսի աժոտաժով։ Հիմա մեր շեմը ներկա պահին 1 անգամ բարձր է, որը շատ քիչ է, բայց մենք էլ ենք մտահոգված, որովհետև դուք լավ գիտեք, ամեն օր թվերի փոփոխություն է տալիս, կարող է մենք հասնենք նրան, որ նվազեցնենք, կարող է աճ ունենանք։ Հոսպիտալացվածներից ավելի քան 100-ը հղիներ են, 672-ը երեխաներ։ Ըստ բժիշկների, վիրուսը վտանգավոր է հատկապես ռիսկային խմբերի և մանկահասակ երեխաների համար։ Երևանում մանկական բժշկական կենտրոնները ծանրաբեռնված են։ Սուրբ Գրիգոր լուսավորչում գտնվող ազատության թղթակցի փոխանցմամբ հիվանդները երբեմն ստիպված են սպասել միջանցքներում, մինչև տեղ կազատվի։ Արաբկիրում ևս մեր նկարահանող խումբն արձանագրեց, մանկահասակ երեխան միջանցքում էր տեղավորված։ Անհետաձգելի բուժօգնության բաժնի ղեկավար Գոհար Ձվակերյանի խոսքով փորձում են բոլորին օգնել։ Գիտեք ինչ, մենք անգամ վիրաբուժական բաժամունքներից քիթկոկորդ բաժամունքը փակել ենք, տրամադրել ենք սոմատիկ հիվաններին, այսինքն մանկաբուժական մաճակալներին, աշխատում ենք բոլոր հիվաններին, ովքեր կարիք ունեն հիվանդանոցային բուժման, տեղավոր ենք հիվանդանոցում և ոչ թե միջանցքներում։ Առանձին բաժամունքից վերակենդանացման բաժամունք տեղափոխված դեպքեր չունենք։ Արաբկիրի ընդունարանում հերթում սպասող բազմաթիվ ծնողներ և երեխաներ կային։ Երեխաներից մեկի տատիկը պնդեց, իր դուստրը թորանը գրկած ողջ գիշեր նաթորի վրա է անցկացրել։ Այսօր ժամը 15-ի դրությամբ հիվանդասենյակ նրանք դեռ չունեին։ Մայրը չցանկացավ նկարահանվել։ Մեզ հանդիպած մյուս հիվանդները նշեցին, որ թեև հիվանդանոցը ծանրաբեռնված է եղել, բայց իրենց այնուամենայնիվ ընդունել են։ Բարձր ջերմությամբ բերել եք, իսկ հիմա ճայացիք տեղ կա, հիվանդանոցում ընդունեցին, ոնց էր վիճակը։ Ընդունեցին, բայց տեղ քիչ կար, շատ էին բալիկները։ Փոքրիկ Դանիելի մայրն ասաց, որ իր որդու մոտ ևս ախտորոշվել է նույն վիրուսը։ Հարևան հիվանդասենյակում պարկած երեխաները եկել էին Գավառի հիվանդանոցից։ Մեկը տեքորսա, մեկը իմնատաղա։ Բերել եք, ինչ վիճակ։ Ջերմության պատճառով ենք բերել։ Երեխեք, հա։ Մեր 6-որ գավառում ապարկած, հետո վիճակները ավելի բարդացել, տեղափոխել են Երևան։ Մեր այցելած մյուս հիվանդանոցում Սուրբ Աստվածամայրում ևս նշեցին, որ բոլոր հիվանդներին ընդունում են։ Այստեղ սուր շնչառական բարդացումների պատճառով վերակենդանացման բաժնում 11 երեխա կա, որոնցից մեկը հաստատված խոզի գրիպ է, իսկ մեկի վիճակը գնահատվում է խիստ ծանր։ Ուրեմն ծանր է այդ մեկ երեխան, որը արհեստական շնչառության ապարատի վրա է գտնվում, և պետք է ասեմ, որ այս երեխայի մոտ բացի այդ թոքաբորբից նաև ախտորոշված է և միջնորմի գոյացություն վիրահատված երեխա է։ Վերջին երկու շաբաթվա ընթացքում հիվանդանոցներից բացի ծանրաբեռնված է աշխատում նաև շտապօգնության ծառայությունը։ Կանչերն աննախադեպ շատ են եղել, մեկ օրում ավելի քան 900 կանչ, թեևս ծառայության տնօրեն Թագուհի Ստեփանյանի հիվանդանոց տեղափոխվող հիվանդների թիվը չի ավելացել։ Հանրապետության բժշկական կենտրոններում, ըստ պաշտոնական հաղորդման, բոլոր վիրուսակիրները անկախ տարիքից բուժվում են պետպատվերով։